Մակի անվտանգության խորհուրդը այսօր փակնիստ կանցկացնի նվիրված Կորեայի ժողովրդադեմոկրատական հանրապետությանը։ Այդ մասին ասված է համաշխարհային կազմակերպության տարածած հաղորդագրության մեջ։ Կորեայի ժողովրդադեմոկրատական հանրապետությունը կատարել է 3 բալիստիկ հրթիռների արձակում հարավկորեացի զինվորականների գնահատումներով, դրանցից մեկը եղել է միջմարտցամաքային, իսկ մյուս երկուսը փոքր հեռահարության բալիստիկ հրթիռներ։ Սպասվում է քվեարկություն ամերիկյան բանաձևի նախագծի շուրջ, որը նախատեսում է Փենյանի դեմ պատժամիջոցների խստացում։ Եվրոպական միության ջանքերն ուղված ռուսական նավթի ներկրման էմբարգո սահմանելուն նոր խոչընդոտների է բախվել։ Հունգարիայի պաշտոնատար անձինք հայտարարել են, որ չեն աջակցի այդ նախագծին և խորհուրդ են տվել այդ հարցը հանել Եվրամիության առաջնորդների հաջորդ շաբաթ կայանալիք գագաթնաժողովի օրակարգից։ Եվրամիությունն ավելի վաղ բացառություն էր առաջարկել երկրներին, որոնք ելք չունեն դեպի ծով, ինչպիսին են Հունգարիան, Սլովակիան և Չեխիան, որոնք հատկապես կախված են ռուսական նավթից, Չիններից առավել երկարատև ժամկետ տրամադրելով աստիճանական հրաժարականի համար։ Ուկրաինայի նախագահի աշխատակազմի ղեկավարի խորհրդական Ալեքսի Արեստովիչը քննադատել է արևմտյան երկրներին, մասնավորապես Միացյալ Նահանգներին, Գերմանիային, խոստացված զենքի մատակարարումներն ուշացնելու համար։ Նրա խոսքով Եվրոպայում ձևավորվել է ռուսամետ երկրների խումբ, որի կազմում են Գերմանիան, Հունգարիան, Իտալիան և Ֆրանսիան, որոնք կարծում են, թե Ուկրաինան պետք է բանակցություններ սկսի Մոսկվայի հետ։ Միջուկային գործարքին վերադառնալու շուրջ Իրանի հետ Միացյալ Նահանգների բանակցությունների ձախողման հավանականությունն այժմ ավելի մեծ է, քան հաջողության հասնելունը։ Նման հայտարարությամբ է հանդես եկել Իրանի հարցով Միացյալ Նահանգների հատուկ ներկայացուցիչ Ռոբերտ Մելին։ Միացյալ Նահանգների կոնգրեսի սենատի արտաքին գործերի հանձնաժողովի լսումների ժամանակ նա բացատրել է, որ Իրանը չափազանց մեծ պահանջներ ունի, որոնց Միացյալ Նահանգները ըստ Մելիի չի համաձայնի։ Ամերիկացիների կեսից ավելին, մոտավորապես 54%-ը հավանություն է տալիս զենքի մասին օրենսդրության խստացմանը։ Այդ հարցման արդյունքների համաձայն մասնակիցների 30%-ը գոյություն ունեցող օրենքները փոխելու անհրաժեշտություն չի տեսնում, իսկ ևս 16%-ը կոչ է անում դրանք վերջնականապես մեղմացնել։ Խոշոր հրդեհի հետևանքով Սենեգալի հիվանդանոցներից մեկում 11 նորածին է մահացել։ Այս մասին ասել է երկրի նախագահ Մակի Սալը։ Նախագահը ցավակցություն է հայտնել մայրերին և զոհված մանկիկների ընտանիքներին։ Հրդեհի պատճառները առայժմ հայտնի չեն։ Լուսինե Ղարսայան, Իրական լուրեր։